Մենք սատարում ենք Մայր Աթոռին, ՔՊ-ն սատարում է Փաշազադեին։ Իշխանափոխություն Վաղարշապատում, իշխանափոխություն Հայաստանում։ 2020 թվականի պատերազմը և պարտությունը Նիկոլ Փաշինյանն է բերել։ Մեր ծրագրերը շատ լավն են, շատ կարևոր։ Մենք ձեզ խոսք ենք տալիս, որ մանկապարտեզները լինելու են անվճար։ Այս մարդիկ եկել են փող աշխատելու համար։ Հիմա Մայր Հայաստանը մասնակցելու է ու չի թողնելու, որ իրականանա իրենց երազանքը։ Գնալով և ընտրելով ՔՊ, դուք ընտրում եք սրբազանների քաղբանտարկյալ լինելը։ Ընտրելով ՔՊ, դուք ընտրում եք բարերարների քաղբանտարկյալ լինելը։ Ակնհայտորեն դա քաղաքացիական պայմանագիրը չէ, այդ ուժը, որը կարողանալու է բերել խաղաղություն և անվտանգություն։ Պատրաստ ենք ընդդիմադիր դաշտում կատարել միավորողի, կոնսոլիդացնողի, ներառի ֆունկցիան։ Մայր Հայաստան, համար 4։ Մենք ձեզ խոսք ենք տալի, որ ինչպես ղեկավարել ենք մեր համայնքները, ավելի լավ ղեկավարելու ենք Վաղարշապատ խոշորացված համայնքը։ Այո։ Միացիր։ Մերժեք ստի, կեղծիքի, խաբեության, անամոթության, թուրքի կամակատարության փարոս քաղաքացիական պայմանագրին, Նիկոլ Փաշինյանին և Արգիշտի Մեղրաբյանին։ Միացիր, որ փոխենք։ Սրանք պետական բյուջեն դարձրել են սեփական գրպանը։ Միացիր, որ փոխենք։ Հավատք կա, որ հետ պիտի բերենք մեր երկիրը։ Հավատք կա, որ մեր ժողովրդին հետ պիտի բերենք։ Մի մնացեք տունը, մասնակցեք ընտրություններին։ Մայր Հայաստան կուսակցություն։ Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Հռիփսիմե Մկրտչյան։ Քվեաթերթիկ համար 4։ Միացիր, որ փոխենք։